Հայաստանում կորոնավիրուսի հակահամաճարակային միջոցառումները ուսումնասիրող քննիչ հանձնաժողով կստեղծվի։ Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան և Բարգավաճ Հայաստան խմբակցությունները միասին հանձնաժողովը ստեղծելու վերաբերյալ այսօր դիմում են ուղարկել ազգային ժողովի նախագահին։ Հանձնաժողովը կուսումնասիրի, թե որքան արդյունավետ են գործել կառավարությունն ու պարետատունը COVID-19-ի տարածումը կանխելու դրա դեմ պայքարի համաճարակի հետևանքների մեղման կամ վերացման հարցերում։ Բացի այդ, հանձնաժողովի քննության առարկա է դառնալու նաև, թե որքան արդյունավետ և իրավաչափ են եղել մարդու իրավունքների և ազատությունների սահմանափակումները արտակարգ դրության ժամանակ։ Դեռևս երկու շաբաթ առաջ այս հանձնաժողովի ստեղծման մասին էր հայտարարել ԲՀԿ-ն, խիստ քննադատելով կառավարության գործողությունները համավարակի շրջանում։ ԲՀԿ-ն լուսավորին կոչ էր արել միանալ իրենց։ Էդմոն Մարուկյանը հայտարարել էր, որ կմիանան միայն այն դեպքում, եթե հանձնաժողովի նախագահը լինի իրենց խմբակցությունից։ Փաստորեն երկու ուժերը համաձայնության են եկել հանձնաժողովը կղեկավարի լուսավորից Արկադի Խաչատրյանը։ Դրանում ընդգրկված կլինի 12 պատգամավոր աշխատանքների համար սահմանված է 6 ամիս ժամանակ։ Ավելի ուշ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը հայտարարություն տարածեց, որ հանձնաժողովը ստեղծվել է։